Դեմնա եք ինչ հերթական բարբարոսություն են արել Երևանի Երևանի ինքնության հանդեպ ընկերներ։ Չգիտեմ սրա պատասխանով ատվա, բայց արդեն Հիմա նայեք հաստությունը սրա ու պիգմենտը հիմիկապես չի որ մի միլիմետրանոց ներկանեն ու կորի ու այս ամբողջը հազարավոր քառակուսի ու նա սնտվի այս վիճակը նայք փոխանակ գումարները ծախսեն ռոռոկման և բարեկարգման վրա իրականում կանաչապատ տարածքի տրուբեկը նա գործադրած աղբամանը ուռնա նայ գործադրված նստարանը որա կնայ։ Դրան այեր կաթիզ նստարանը նայ։ Այսա իրան սիրած տոմետնա։ Ոնց փոխեն կամերան, ոնց փոխվավ։ Մերսի։ Շնորհակալություն Արթուր Չախյանի, որ ժամանակին աշխատանք էր բանջար, իրենք էլ կամավորականները գալիս էին, ձեզ շարքը կանգնած, ինձ դերացա բրիտան, հերթով փոխանցելով բերում գալիս էին վարպետին, ու մարդիկ չէին հաշվում, գիշերա, ցերեկա, գիտեմ, որ ինչ նպատակի համար է սա արվում, այսինքն մեր հայրենիքի պարծա, հայկական համալիրը, Որպես շինարար, մի հատ հարց, այս տոմետը ճիշտ ասած ես չգիտեմ, տարի կառույցի մեջ ընդգրկվում է, թե չէ։ Իհարկե, իհարկե, ես մի բան ասեմ, ուրեմն, երբ որ կառուցում էին պարկ հաղթանակը, այդ ժամանակ, ուրեմն, Մուրադյանը, Յուրի Ջավադյանը, Չպլախյանը եւ մեր Սուհի պետը եկել են նայում են եւ բողոք անում, Չպլախյանը ասում է Յուրի Լևոնիչ, գոնե մի փոքր մոնումենտի վաճիկին ասեք էլի, որ զլով գալիս է քշում է էլի վրեն։ Ասում են դեարի սրան բացատրի, որ Իտալիայում Boeing-ներն են իշնում այս պլիտեքի վրա, ամբողջ իրանց դարոշկիկը Boeing-ի դարոշկիկ այս պլիտաներից է։ Չեմ անում, ով ա եղել Իտալիան, կարեկի հաստատի։ Մեկ էլ ցավալին է նա, որ ուրիշ երկրներին երբ որ գնում ես, այտենց հին բարեկարգումները, այտենց թեկուս սալերով, օրինակ Ռոմ փողոցները բան, ասենք, այտենց պահպանում են, ուսուց են տալի, այսի 100 տարվա, 200 տարվա, իսկ մենք որը նորմալը որել եք ծառայի երկար ու մենք դրանով կհպարտանանք գովանք ասենք, նայք ինչքան լավ տոմետա, որ այսքան ծառայելը, մենք մեր երկրում սա փոխում են անհայտ, չնայած անհայտը, մենք այսօր Երևանի տոմետերը բոլորս տեսնում ենք, որ որոշ ժամանակ հետո գույնը թափում է, ճարվում է, փշրվում է։ Ես ավելացնեմ մի բան, ուրեմն ես ասեմ սենց, մեր բոլորիս մեղքն է, որ սա հիմա կապարվում է, ինչի համար, որտեղ մի ամիս, ամիս ու կես առաջ Մոսկովյան փողոցը, Արագաստ սրճարանի կողքը քանդվում էր պլիտաները, անգամ այդտեղ կոտրված կա, այնտեղ միակ կոտրված գոյություն չուներ։ Եթե մենք մեծ արձագանք էինք, այսօր էսի չէր լինի։ Դե հիմա տեսեք, այս մարդը դուրս է գալիս։ Ես համաձայն չեմ, հիմա մենք էսի արձանագրում ենք, բայց էլի կանեն։ Մենք չենք կարում դեմ առնել, լծակ չունենք։ Դե մենք շնորհակալ մեր ղեկին բանը։ Մենք ո՞նց անենք 30 հոգով։ Հիմա թող տեսնենք 40 հոգով մենք ի՞նչ կարանք անենք։ Ժողովուրդը կոմենտարի է գրում, սենց ընես, Ժողովուրդ ջան, կոմենտարի ամեկնաբանությունով գրելով չի ամեն ինչը, պիտի ձեր Երևանին, ձեր երկին տերեն եք, գաք ձեր հանձնեք, հանրայնացնեք ձեր գոնե ձեր ներկայությունով
հաստատեք, որ դուք դրան դեմ եք, իսկ 30 հոգին, որ երբ որ գալիս է, ուրեմն դուրս է գալի 30 հոգին չուզող են, էներգու միլիոններ ուզում են, որ այս կոմենտները հանեն։ Իրականությունը դա է, ժողովուրդ ջան, մեկ ես հասկանում եմ, մեկնաբանություններում շատ է գրվում, այսօր կիրակի է, բայց կարելի է այս Երևանի մի մասը բոլոր Չէ, մարտաշ, ասում են աշխատանքի է, մենք ընդանի։ Մարտուն ջան, ախր նույն ձևել երկիր է։ Կարչունի, ապեն ճիշտ եք ասում, Ռաբին, հա, պիտի հելն է գաք, ձեր երկրին տերել եք։ Գներեք, երի, ես մեն տեխնոլոգիան ասեմ, նայիք, ստեղ եթե մոտի դիսնոլա նկարվի, ստեղ չի օգտագործում մաղած ավազ, հենց իր օգտագործում մաքուր, կապուր ավազը ոչ և լվացած, խիճի տեսակները տեսում եք մեջը, ինքը հատկապես ես հենց հատուկ այդ բառը չէ հենց ինքը քիչն է մեր արաքսի ավազն որը որ ավելի ամրություն է տալիս եւ որ զգում եք բարձրացնում եք ինքը քաշը իսկ այսօրվա ամբողջությամբ այդ ավազը դրականի քաղաքական իրականացումը բանով մահաց ավազը ուստեք հանելուց էլ պետական գույքը փչացնում է վնասվում է տրակտորով էսկավատորով քանդում են Ենա արդեն քանդված վիճակում շատ փշրված կոմենտները կա սարսիրով կենսքի նորմալ չեն անում տոնիզացիա Պատոների վրա պիտի անեն սիրուն տանեն բայց դա չեն անում հիմա դա համասվալել անեն դրա 50%-ն էլ դա փշրվի ջարդը Արտուր ջան, երևի ուզում են բան այդ հին ու ներկա որ կա այդ նախկինների հետքն են ուզում ինչ-որ մի ձև վերածես։ Բայց շատ գնացին հետ էլ այդ նախկինների։ Ես ասեմ ձեզ, ուրեմն այստեղ նշվեց որ կարող է քանդում են ինչ-որ որոշ հատված վնասվելա, թող դա անեն։ Ուրեմն հենց այս պլիտաները հատկապես որ արվելա Երևան քաղաքի բոլոր փողոցներում, երբ որտեղ որ մարդիկ քայլում են, ուրեմն ինչ է կատարվում։ Եթե անցնում էր մալուխը, ջրագիծը, Այդ հատվածը որտեղ որ վնասվելա ինքը հանվում է տեղադրվում է արվում աշխատանքը նորից նույն ձևով տեղադրվում է այսինքն ոչ ասվածն է քանդվում ոչ ասենք աշխատանքը իրականացում կոմպրեսորով բանով այդ ամբողջ էֆեկտիվությունը սա է ու հետո ես ասեմ ձեզ սա որ եթե անձրևա գալիս կամ ասենք ջունա գալիս այդ ժամանակ ինքը դրենաժ արվում ջուրը ոչ թե ջուրը ասֆալտի վրա ոնց որ մճակների պես այստեղ ինքը քաշումա ամբողջ էֆեկտը սա է որովհետեւ սինհատակը դες մալու բան չի լավ հիմա ինչ ենք անում կարո՞ղ եք ինչ-որ մի ձև ես հարցը արձանագրելուց հետո ինչ ենք անելու ամենասկզբից ասեմ նախ այն ներքևից սկսած ցուցանակ չկա որ Երևանի քաղաքապետարանը կամ որևէ կազմակերպություն աշխատանք անի չկա թե ինչ աշխատանք է իրականացում առհասարակ ոչ մի գրաշին դեռ արդեն բոլորը տեսան ստեղ ովքեր ներկա են Արնվազն այդ արդեն խախտումը մեր համար անհասկանալի է սահովը արել։ Դրա համար ոստիկանությունը հրավիրվելա, որ հասկանանք սահովը արել ինչի համար արվել։ Միգուցե եւ սա բարբարոսություն է։ Կարող է սա ոչ մեկ կապ չունի, չի իմանանք ով է արել էսը։ Երկրորդը, եթե սա իրականացվում է պետական միջոցներով կամ քաղաքային միջոցներով, այս պետ գույքը ինչու է այս վիճակում գտնվում, ինչի ճիշտ չի հավաքվել։ Ինչի ճիշտ չի տեղափոխվել, եթե սրա կարիքը իրականում կար այն։ Ու եւ երրորդ հարցը, արդյոք սրա կարիքը կար։ Եվ հիմա մենք գոնե ստեղ արձանագրենք, որ այս գետնի վրա մենք հիմա տեսնում ենք այս ճանապարհի շարունակությունը։ Այստեղ որևէ խնդիր չկար, հիմա սա քանդելու։ Երևանում բազմաթիվ փողոցներ կան, որոնք հիմա կարիք ունեն սարքելու, անգամ մայթեր չկա, ճիշտ անասն պարոն Չախոյանը։ Մանկապարտեզների բակերը արդյոք չէր կարելի ճիշտ նշեց պարոն մնացականը, չէր կարելի արդյոք սա տանել եւ գոնե բակերը մանկապարտեզների բակերը բարեկարգել եւ այլն եւ այլն։ Այսինքն այս քննության համար պիտի ինչ-որ մեկը պատասխան տա եւ այսքան հավաքված մարդիկ կարծում եմ պետքա արձանագրենք, որ հենց այդպես էլ կա, որ ոչ մի ցուցարար չկա, անփույթ աշխատանք արած, անհիմն, առանց որևէ մեկնաբանության, ինչ որ գործ են որոշել անել, ըստ էության սա նրա համար արվում, որ մեծ գումարներ բյուջեից դուրս գրեն ինչ որ կազմակերպության համար, որտեղ ըստ էության սա ամենահեշտ տեղն է, էլի։ Քանդել են, ես ամեն դա հավասարեցնեն ու գնաս, մի քանի միլիոն դրամ կգնա միջև ընդեղ, հետո կքանդեն են մնացածը երես աստրաշանի ծիծեռնակաբերդը ասեն։ Սա դեմ է արել ապետ, կարող է հիմա ծիծեռնակաբերդը քանդեն, տանեն կոմետից ծիծեռնակաբերդ շահոսը։ Ուրեմն այս խնդիրը պետք է արձանագրել, այստեղ քաղաքական թիմի ներկայացուցիչներ կան տարբեր, մենք բոլորս տարբեր մտածողություններ ունենք, բայց Երևանի շուրջ բոլորիս Միտքո գաղափարը հիմա այդ հավաքվածների առնվազն նույնն է, ճիշտ եմ, չեմ նշում, պարոն Մնացականյան, այլ մենք հիմա այդ կուսակցական չենք եկել, եկել ենք
Արտուրի հորդորը, որտեղ այդ երեք տեսանք, որ սա բարբարոսություն է։ Ուրեմն միասնական առաջարկում ենք մենք հիմա այստեղ հավաքված մարդկանցով վաղը մի հատ դիմում կազմենք, բոլորս ներկայացնենք այդ դիմումը ու ասենք թող պատասխան տա սա ով անում, ինչի համար անում եւ ինչ ինքերով։ Եթե միակարծիք է, դուք չտար քանդել, այդ կամ բան։ Միանշանակ այստեղ հիմա չի ծերակաբերտի էկո համակարգը խառնվի սա։ Ստեղ գիտեք ինչ կան թրջուններ, սկյուրիկներ, աղվեսներ կան, ու դեր կան։ Այս ղալմաղալի դեպքերը Թող է թող է դնեին դրամատակարարումը, գորոտման ջուրը սարքեն, ընդ գնացեք դիզի, ոնց է չորացնում էս անտառները։ Բացի դա մի հատ, բայց առաջտայի 15 տարի է ես այստեղ գնում գալիս եմ, ամեն առավոտ գալիս եմ մարզվում եմ, քայլում եմ, միակ դեպքը Երևանի մեջը ոչ անաղմուկ, վանդիս, ոչ առևտրի, ոչ ինքնական, ոչ ենքան, ոչ ենքան, ոչ ենքան, մեկ է առանցիկ երիտասարդ, եւ մեկ է մասնավորապես Ոնց ասեմ, ինադու շներին բերում են, պրոտեկո խփումականների շներին բերում լեցնում են այս ծիծեռնակա բերդը, սաղ չեն անոց ասում։ Հղի էլ կա տենց կլիպսերը խփած։ Չաշված են, բերում են, ուրա ոստիկանները թոքսային են, շումերով որ գալիս են, չթող են բարձրանալ դերև, ռուսները գալիս են, իրեք հոգի ընտանիքով գալիս են, ամեն մեկի ձեռը երկու աջ շում կա։ Չի կարելի, թե